Երկրին դերքում ապարատաշերտերի հանկարծակի կտրուկ տեղաշարժերի հետևանքով առաջացած տատանումները եւ ցնցումները կոչվում են երկրաշարժ։ Վերջին շրջանում ամենաուժեղ երկրաշարժերից մեկը, որը գրանցվել է Հայաստանում, Սպիտակի երկրաշարժն էր, որը տեղի է ունեցել 1988 թվականի դեկտեմբերի 7-ին, 11:41-ին։ Այն շուտ 40 վարքան տևեց, որի հետևանքով ավերվել էին բազմաթիվ բնակավայրեր Հայաստանի Հյուսիսում ամբողջապես ավարջվեց սպիտակ քաղաքը, մասնավոր կերպով ավարջվեց լենինականը, բանաձուրը, ստեփանավանը։ Գրանցվեց շուրջ 25000 զոհ։ Երկրին ներքում այն տեղը, որտեղ հապարաշերտերը կտրուկ տեղաշարժվում են, եւ որտեղից տարածվում են տատանման ալիքները, կոչվում են երկրաշարժի օջախ կամ հիպոկենտրոն։ Երկրաշարժի օջախը՝ տեղի ունෙන ու երկրի ընդերքում կամ օվկիանոսի հատակին։ Եկրաշարժի ոճախին ամենամոտ գտնվող երկրի մակերևույթի տեղամասը կոչվում է երկրաշարժի էպիկենտրոն կամ վերնակենտրոն։ Սա օջախն է կամ հիպոկենտրոնը, իսկ սա էպիկենտրոնն է կամ վերնակենտրոնը։ Ինչպես բնության շատ երևույթներ, այնպես էլ երկրաշարժը ճապվում է տարբեր ճապանիչներով։ Հիմնական ճապանիշը երկրաշարժի ուժգնությունն է։ Երկրաշարժի ուժգնությունը չափում են մագնիտուդներով։ Որի ստ anthracն առաջարկել է ամերիկացի գիտնական Չարլս Ռիխտերը երկրաշարժի ուժգնությունը չափում են բալերով սեյսմոգրաֆ գործիքով ծովերում եւ օվկիանոսներում տեղի ունեցող երկրաշարժի հետևանքով առաջացած ջրի հսկայական ալիքը կոչվում է ցունամի այն եւս շատ վտանգավոր եւ аվերիչ հետեւանքներ կարող է ունենալ ինչպես մարդկանց այնպես էլ շինությունների համար Սիրելի երեխաներ Այժմ պետք է սովորենք մի քանի կանոն, որնահաճույք է թե երկրաշարժի պահին իմանալու համար։ Հիշենք առաջին կանոնը։ Անհապաղ դուրս եկեք, եթե բարձրահարկ շենքի առաջին կամ երկրորդ հարկերում եք գտնվում և հերացեք բաց տարածություն։ Կանոն երկրորդ։ Եթե շենքի երրորդ եւ ավելի բարձր հարկերում եք, ապա դուրս մի եկեք։ Աստիճաններն ու սանդղավանդակները խցանված կլինեն խոճապահար մarctկանցով։ Բացի այդ, դրանք ամենաշուտն են փլվում մի օգտվեք վերելակներից քանի դրանք կարող են անջատվել ցանկացած ժամանակ կանոն երրորդ կանգնեք շենքի հիմնական պատերի դրանցով կազմված անկյունների մոտ գլխավերևում propertyPath աթոր պայուսակ կամ այլ իր հնարավորության դեպքում ཐակնվեք մահ ճակալի կամ սեղանի տակ սակայն զգույշ եղեք երբեմն առաստաղը կարող է փոխվել ու ճզմել սեղանը Կանոն 4. Փլուզումից առաջացած փոշուց կարող եք շնչահեղձ լինել։ Ոստի շնչելիս օգտագործեք թաշկինակ, գլխաշոր կամ ովևէ լաթի կտոր։ Կանոն 5. Շենքից դուրս գալիս զգուշացեք ընկնող բեկորներից, կտրված էլեկտրալարերից և կոտրված ապակիներից։ Կանոն 6. Եթե արտանցել եք, եք երկաշարժի ծնցումներից, Аба ոչ մի դեպքում մի օգտագործեք լուծկի կամ մոմ, քանի որ հնարավոր է գազի արտահոսք լինի։ Եվ ամենակարևոր կանոնը, որն նանվանում են voskik անուն, երբեք խոճապի մի մատնվեք եւ հիշեք, որ ինչ է լինի, ցես փնտրելու են եւ կգտնեն։ Սիրելի աշակերտներ, ինչպես գիտենք, բնակիտության տասերից մեր Հայաստանի հարապետությունը գտնվում է սեյսմիկ շատ ակտիվ գոտում, Ալպի-Մալայան կեսինքլինալում եւ անընդադատ կլինեն ուժեղ երկաշար շեր ուստի վերհիշելով այսօրվա կանոնները խնդրում եմ զգույշ եղեք եւ օգնեք մյուսներին եւ ամենակարևորը խոճապի չմատնվեք դե ի՞նչ կհանդիպենք հաջորդ դասին